Ընդհանրապես իհարկե վարդագույն ատմոսֆերով նայելու խոսքը մի քիչ շփեղություն կլինի, բայց ընդհանուր առմամբ ես այստեղ չեմ տեսնում որևէ լուրջ դրական բան, եթե ուղղակի իսկապես ներքին դիվանագիտական համաձայնություն չկա համագործընկերների հետ, որ Հայաստանը չի կուսափի ևս մի հանդիպումից, թե կուզ և նրա համար, որ ցույց տա, որ իրերի վիճակում որևէ փոփոխություն չկա. Բայց իմ կարծիքով արդյունքում ցույց է տրվել, որ կա փոփոխություն. Այդ փոփոխությունը նաև, որ Հայաստանը պատրաստ է բանակցությունները շարունակել, շրջանցելով Վիեննայում ձեռք բերված այն համաձայնությունները, որոնք բխում էին արդեն եղած ռազմական, պատերազմական իրավիճակից, և այդ կարող է կրկնվել։ Հիմա Հայաստանը կարծեք թե պատրաստ է գնալ Վիեննայի համաձայնությունին, չգիտեմ ինչ կփոխվի այս քննարկումներից հետո տեքստում։ Տեքստը բարեբախտաբար հրատարակվեց։ Այլ կերպ ասած, մենք մի ամիս հետո երևի հնարավորություն կունենանք հետևել, եթե որևէ փոփոխություն այդտեղ լինելու է։ Եվ իմ կարծիքով սա, այսպես ասեմ, ես գտնում եմ, որ որոշ ճնշման տակ, չասեմ ում կողմից ճնշման տակ, կարող է երկու կողմից է, այս նկատմամբ կարող է և Եվրոպայի կողմից, և Ռուսաստանի կողմից, բայց Հայաստանի կողմից քայլել ուղղակի ցուցադրելու, որ ինքը պատրաստական է շարունակել բանակցությունները։ Եվ իմ կարծիքով արդեն այս պահի եղածով բացասական արդյունքով։